Սիրում եմ, որովհետև իմ ծննդավայրն է, դրանից բան ավելացնել չի կարելի, որովհետև մարդ եթե իր ծննդավայրը չի սիրում, ուրեմն ինչ-որ մի բան են չի։ Այո, պետք է սիրել ծննդավայրը, բնորանը, որը իր տակ գրկում բազմաթիվ սերունդներ է կրթել ու դաստիարակել։ Վանաձորը բոլորի հարստությունն է։ Քաղաքը մի ընտանիք է, որտեղ մարդիկ շարունակում են հին ու բարի ավանդույթները, մեկը մեկին ծանոթ ու բարեկամ, միմյանց խնդիրներով մտահոգ, իսկ քաղաքի խնդիրները բոլորինն են։ Արմեն Մատինյանը դեռ պատանեկության տարիքից է զբաղվում հասարակական գործունեությամբ։ Նշում է, որ ժամանակին ցանկացած գործ ձեռնարկելիս երիտասարդները երբեք չէին մտածում փոխհատուցման մասին, գիտակցելով, որ ամեն բան արվում է քաղաքում կյանքն առավել ակտիվացնելու համար։ Այսօրվա երիտասարդությանը չի թերագնահատում, բայց վստահ է, Կիրովականի և Վանաձորի երիտասարդության մեջ տարբերություն կա, անհրաժեշտ է սերունդների մեջ վերականգնել խանդավառությունը, ինչ-որ բան փոխելու ձգտումն ու հավատը։ Մենք կազմակերպում ենք, օրինակ, ասեմ, փառատոններ, ուսանողական, ու կավայիններ, պրեյնրինգեր և այլն, այն ժամանակ ենտուզիազմով մարդիկ գալիս աշխատում են, իսկ այժմ մի քիչ որտեղ կոմերցիոնալիզացվել է, մարդիկ անպայման տոմս վաճառելուց են, մենք այդ առանց տոմսերի, գիշեր ցերեկ, մեր խումբ ասենք ուսխորհորդների բոլոր նախագահները մեր կազմակերպության անդամներն էին, մենք ամեն շաբաթ միջոցառումներ էինք անում, թերթ էինք տպում, ռադիոժամ ունեինք, երաժշտական միջոցառումներ, օգնություններ էինք տանում սահմանամերձ, բավականին ամեն ոլորտներում աշխատանքներ էինք կատարում բոլոր էնտուզիազմով, առանց փողի, առանց ինչ-որ շահիդ, ուղղակի մարդիկ ցանկանում էին ինչ-որ բան անել։ Ցանկացած աշխատանքի լավագույն գնահատական այդ աշխատանքի արդյունքն է, ասում է Արմեն Մատինյանը։ Վերջինս ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո բացարձակ գերազանցությամբ ավարտել է նաև Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի պատմության և իրավագիտության բաժինը։ 1996 թվականից հիմնադրել և ղեկավարել է Նոր Սերունդ երիտասարդական միությունը, կազմակերպել է մի շարք միջոցառումներ, որոնց թվում ուսանողական գարուն, ԿՎՆ և այլն։ 1996-2006 թվականներին իրականացրել է 70-ից ավելի երիտասարդական, բարեգործական, բնապահպանական ծրագրեր։ 1998-ից 2000 թվականներին եղել է Նոր Սերունդ, Պարբերաթերթի հիմնադիր և գլխավոր խմբագիր։ 1999 թվականին ընտրվել է Հայաստանի մարզերում և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում գործող երիտասարդական կազմակերպությունների խորհրդի նախագահ։ 2004 թվականին որպես Հայաստանի պատվիրակ մասնակցել է Եվրոպայի երիտասարդական համաժողովին։ Լուսաստղ բարեգործական կազմակերպության խորհրդի անդամ է, մասնագիտական վերապատրաստումներ է անցել մի շարք երկրներում, ուսանողական տարիներից մինչ օրս զբաղվում է գործարարությամբ, հիմնադրել և ղեկավարել է ձեռնարկություններ արտադրության, առևտրի, սպասարկման, տուրիզմի, տրանսպորտի և այլ ոլորտներում, այսպիսով բազմաթիվ վանաձորցիների համար ստեղծելով աշխատատեղեր։ Կիրովական ընկերության տնօրենն է, Վանաձոր համայնքի ավականու անդամը, վերջերս էլ հիմնադրեց Վանաձորցիների միություն հասարակական կազմակերպությունը, որին կից գործում է Վանաձորի զարգացման խորհուրդը, որի նպատակները բազմաթիվ են։ Մենք ոլորտ առ ոլորտ քննարկում ենք Վանաձորի խնդիրները և առաջարկում լուծման տարբերակներ։ Ասենք տուրիզմի ոլորտում մենք առաջարկել ենք ստեղծել Վանաձորի բրենդը։ Արմեն Մատինյանը այժմ մեկ գլխավոր ցանկություն ունի՝ Վանաձորը առավել գրավիչ տեսնել առաջին հերթին տեղաբնակների, հետո նաև զբոսաշրջիկների համար։ Երկու երեխայի հայրը վստահ է, ինչպես իր, այնպես էլ մնացած բոլորի երեխաները պետք է ապրեն ավելի լավ Վանաձորում։